Մեկ օրում Հայաստանում կորոնավիրուսից մահացել է 13 քաղաքացի, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Մայրի ընդհանուր թիվը 258 է, մեկ օրում արձանագրվել է 4 դեպք, երբ կորոնավիրուսով հիվանդի մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 86 է։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդությամբ 612 նոր դեպք, ապակինվել է ևս 173 քաղաքացի։ Այսօրվա ժամը 11-ի տվյալով հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 15281 է, ապակինվածներին 5639, փաստացի բուժվում է 9298 քաղաքացի։ Արցախում այսօրվա ժամը 11-ի տվյալով կորոնավիրուսով վարակվածների ընդհանուր թիվը 68 է, 43 քաղաքացի արդեն ապակինվել է։ Մեկ ուսացվածը 79 անց թեստավորվել է 1284 քաղաքացի։ Արտակարգ դերության ռեժիմը երկարացվեց ևս 30 օրով եւ կշարունակվի մինչեւ հուլիսի 13-ը։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված մեր երկրում արտակարգ դերություն սահմանվեց մարտի 16-ին, նախ մինչեւ ապրիլի 14-ը, ապա երկարացվեց մինչեւ մայիսի 14-ը, հետո մինչեւ հունիսի 13-ը։ Այսօր կառավարության արտահերտ նիստում ներկայացվեց, որ չի վերացվել իրավիճակը, որի պատճառով սահմանված է արտակարգ դերություն, ուստի եւ անհրաժեշտ է դրա գործողության ժամկետը երկարացնել։ Արտակարգ դերությունը երկարացնելու որոշմանը հաջորդել է իրավունքի ուժով հրավիրված ազգային ժողովի հատուկ նիստը։ Եթե հաջողվի կայուն պահել իրավիճակը, օրական արձանագրվող նոր դեպքերի թիվը չավելանա, ապա առողջապահության համակարգը կկարողանա տանել բեռը։ Հակառակ պարագայում անհրաժեշտ կլինի տոտալ լոկդաուն սահմանել, ինչը ծանր տնտեսական հետևանքներ կունենա, խորհրդարանի հատուկ նիստում նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եթե մեզ հաջողվի կայուն պահել իրավիճակը, այսինքն օրինակ մենք մնանք օրը 550-600 նոր դեպքի շրջանակներում, այդ բեռը ծանրությամբ, բայց տանելի կլինի մեր առողջապահական համակարգի համար։ Այսինքն մենք կկարողանանք սպասարկել մեր բոլոր ծառայությունը։ Բայց եթե դրանից էականորեն ավել իրավիճակ ունենանք, մենք կարող ենք ուղղակի ստիպված լինել գնալ տոտալ լոկդաունի, ինչը կնշանակի հարված հասցնել մեր տնտեսության ողնաշարը։ Առողջապահության նախարարությունը 2019 թվականին պետական բյուջեի միջոցներով կատարել է 12 ծրագիր, որոնց ուղղվել է ավելի քան 97 միլիարդ դրամ, սրամասին հայտարարել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը եւ հավելել, որ գերատեսչությունն ապահովել է ծրագրով ցուցանիշների ավելի քան 96%-ը։ Նախարարը նշել է, որ համավարակի դեմ պայքարում Հայաստանին աջակցելու պատրաստակամություն են հայտնել մի շարք պետություններ։ Վաղը հատուկ չվերթով Ֆրանսիայից այցելելու է 10 բժիշկ, կօգնի Լիտվայի կառավարությունը, Ռուսաստանը եւս 50 մասնագետ կուղարկի։ Ավելի վաղ օգնելու պատրաստակամություն էր հայտնել նաև Վրաստանը։ 2020 թվականի առաջին եռամսյակի առաջին 1000 խոշոր հարկվճարողների կողմից ընդհանուր առմամբ վճարվել է ավելի քան 245 միլիարդ 633 միլիոն դրամ, ինչը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի ցուցանիշը գերազանցել է 24 միլիարդ 613 միլիոն դրամով, կամ 11.1%-ով։ Հայաստանի պետական եկամուտների կոմիտեն 2020 թվականի հունվար-մայիս ամիսներին ընդհանուր առմամբ հավաքագրել է ավելի քան 583 միլիարդ 650 միլիոն դրամ, ինչը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի ցուցանիշը գերազանցել է 12 միլիարդ 493 միլիոն դրամ։ Այսպիսով, թեպետ 2020 թվականի ապրիլ-մայիս ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ արձանագրվել է հարկային մուտքերի նվազում, մասնավորապես ապրիլին նվազումը կազմել է 9.1, իսկ մայիսին 20.8%։ Այնուամենայնիվ, ընդհանուր առմամբ հունվար-մայիս ամիսներին հարկային եկամուտների աճը 2019 թվականի նույն ժամանակաշրջանի համեմատ կազմել է 2.2%։ Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներ միջել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինն ընկել է գրեթե 1.43%-ով եւ կազմել բարելի դիմաց $37.97։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գործակները էժանացել են ավելի քան 1.73%-ով եւ կազմել բարելի դիմաց $35.66։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջին արժեցել է 481 դրամ 79 լումա։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 545 դրամ 53 լումա։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 93 լումա։